Վիվասել եմ տեսի դուստր ընկերությունը, Մոբիդրամն իր հաճախորդների համար նորություն ունի։ Առաջին անգամ Հայաստանում Մոբիդրամն ընձեռում է միկրովարկեր ստանալու հնարավորություն։ Սկսացինք 1000 ՀՀ դրամից։ Վարկի ձևակերպումը կարելի անել ցանկացած վայրից, առցանց, ցանկացած օր, ցանկացած ժամի, առանց գրավի կամ երաշխիքի։ Ծառայության դիմաց կգանձվի օրավճար։ Ծրագիրը կյանքի է կոչվել Safe International, Հայաստանում առաջին լիցենզավորված միկրոֆինանսական կազմակերպության հետ համագործակցության արդյունքում։ Հենց մենք պատվերը ստանում ենք բջջային հավելվածի միջոցով, արագ մշակում ենք պատվերը եւ անմիջապես պատասխան ենք ուղարկում։ Միկրովարկավորման ծառայությունից կարող են օգտվել Մոբիդրամի պրեմիում հաճախորդները։ Մուտ գործելով Մոբիդրամի բջջային հավելվածի միկրովարկեր բաժնի ընթացիկ վարկեր ենթաբաժին, հաճախորդը կարող է ընտրել իր համար նախընտրելի չափի վարկի գումարը, ծանոթանալ Սև կազմակերպության փաստաթղթին, սեղմել դիմել կոճակը եւ 5 րոպե սպասել միկրովարկի հաստատման վերաբերյալ ծանուցմանը։ Վարկի հաստատման կամ մերժման մասին որոշումը կայացում է Safe International ընկերությունը։ Հաճախորդն իր էլեկտրոնային հաշվին փոխանցած միկրովարկը կարող է կանխիկացնել ընկերության մասնաճյուղից որևէ մեկում կամ կատարել կոմունալ բյուջետային վճարումներ, առցանց գնումներ, վճարել ավտոկայանատեղի եւ այլ ծախսերի դիմաց։ Վարկը տրամադրում է առավելագույնը 1 տարով։ Այն մարելուց հետո նույն հաճախորդը կարող է ներկայացնել վարկավորման նոր հայտ։ Հիմնականում ստեղծված են վարկերի հիմնական պայմանները։ Վիվասել եմ տեսը ներկայացրեց նաև նոր առաջարկ՝ Viva 5500 եւ Viva 7500 սակագնային պլաններից օգտվող հաճախորդների համար։ 5500 եւ 7500 ռոպե խոսելաժամանակը հնարավոր կլինի օգտագործել ոչ միայն Վիվասել եմ տեսի ցանցի ներսում, այլև դեպի MTS Ռուսաստան զանգահարելու համար։ Պատետի շրջանակում 5500 ռոպեները, որ ներքին ցանցի զանգեր կարող են կատարել անվճար, եւս դա բարունակում է հնարավորություն, որ զանգել անվճար MTS-ի ցանցի Ռուսաստանում բաժանորդներին։ Անայթովանսյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօրի համար։